Հայոց լեռներում Հովհաննես Թումանյան։ Մեր ճամփեն խավար, մեր ճամփեն գիշեր, ու մենք անհատնում են անլույս մտնում։ Երկար դարերով գնում ենք դեպ վեր, հայոց լեռներում, դժվար լեռներում։ Տանում ենք հնուց մեր գանձերն անգին, մեր գանձերը ծով, ինչ որ դարերով, երկնել է, ծնել մեր խորունկ հոգին, հայոց լեռներում, բարձր լեռներում։ Բայց քանի անգամ շեկ անապատի օրդուները սև իրարու ետև եկան զարկեցին մեր քարվանն ազնիվ, հայոց լեռներում, արնոտ լեռներում։ Ու մեր քարվանը շփոթ, սոսկահար, թալանված, ջարդված ու հատված-հատված, տանում է իրեն վերքերն անհամար, հայոց լեռներում, սուգի լեռներում։ Ու մեր աչքերը նայում են կարոտ, հեռու աստղերին, երկնքի ծերին, թե երբ կբացվի պայծառ առավոտ, հայոց լեռներում, կանաչ լեռներում։